Մարտունու տարածաշրջանում բռնցքամարտի մասսայականացման ուղղությամբ զգալի աշխատանք է կատարվում։ Արդյունքում տարեստարի աճում է տարբեր համայնքներում գործող խմբակների թիվը։ Իսկ պարապմունքների արդյունավետության ապացույցը Մարտունու մարզադպրոցի սաների նաև միջազգային ռինգերում գրանցած բարձր ցուցանիշներն են։ Հերթական հաջողությունը դպրոցի հավաքական թիմը գրանցեց Վրաստանում հունիսի 23-ից 27-ը կայացած միջազգային բարձրակարգ ստուգատեսներում։ Մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյանների սաները նախ հանդես եկան Քութայիսի քաղաքում կայացած առաջնությունում, տարբեր քաշային կարգերում նվաճած մրցանակների հանրագումարով, թիմային հաշվարկով ճանաչվելով լավագույնը։ Հաղթանակած թիմի սև ծովի ափին նախատեսված հանգիստն էլ առավել քան ակտիվ անցավ, նաև չծրագրավորված ևս մեկ մրցաշարի մասնակցությամբ, այս անգամ արդեն Աջարիայի մայրաքաղաք Բաթումիում։ Մեր բռնցքամարտի թիմը ժամանեց Աջարիայի մայրաքաղաք Բաթումի հանգստանալու նպատակով, և այնտեղ Աջարիայի ֆեդերացիայի կողմից մենք հրավեր ստացանք այնտեղ կայանալիք միջազգային առաջնությանը մասնակցելու համար։ Մենք այդ մրցաշարին նույնպես շատ լավ մասնակցեցինք և մեր թիմից 11 բռնցքամարտիներ գրավեցին առաջի հորիզոնականները։ Մրցաշարին ասեմ, որ մասնակցում էին թիմեր Սիրիայից, նաև Ադրբեջանից էին մասնակցում, Վրաստանից և Բաթումի քաղաքից, նաև Հայաստանից մասնակցում էր Մարտունու մարզադպրոցի թիմը։ Մեր մարզադպրոցը ներկայացավ մրցաշարերին 19 բռնցքամարտիկներով և ունեցանք Քութայիսի քաղաքում 10 հաղթող, իսկ Բաթումի ընկայացած այդ միջազգային առաջնությանը ունեցանք 11 բռնցքամարտիկներ, որոնք հաղթեցին և դարձան միջազգային մրցաշարի հաղթողներ։ Երկու մրցաշարերից էլ Մարտունու մարզադպրոցի սաները վերադարձել են հաղթական մեդալներով, պատվոգրերով ու նոր բարձունքներ նվաճելու պատրաստականությամբ։ Մրցումները շատ լավ անցավ ու տպավորությունն էր, որ շատ լավ կազմակերպած մրցումներ էր, ու շնորհակալություն ենք առնում մեր մարզիչից Գևորգ Սարգսյանից ու մեկ էլ մեր հովանավորից պարոն Արտուր Սվարյանից, որ հովանավորեց մրցումները մասնակցելու և հաջող ընթանալու համար։ Ես այս տարի հասա մեծ արդյունքների, հասա արդեն երկրորդ արդյունքներ, ես գրավեցի Հայաստանի Հանրապետությունում երկրորդ տեղը, Վրաստանում բերեցի ևս առաջին տեղը, և այդ ամենը իշնովիրի մարզիչի Գևորգ Սարգսյանի, նաև շնորհակալություն եմ հայտնում իր գյուղապետից, ով մեզ հովանավորեց, որպեսզի գնայինք Վրաստան։ Սարգսյան եղբայրներին էլ Բաթումիում Աջարիայի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Իրակլի Աբաշիձեն և փոխնախագահ մեր հայրենակից Գևորգ Դուրգարյանը հատուկ շնորհակալագիր հանձնեցին։ Աջարիայի ֆեդերացիայի և Մարտունու մարզադպրոցի միջև ձևավորված բարեկամական կապի ամրապնդման, փոխգործակցության ուղղությամբ ներդրած զգալի ավանդի համար։ Կատարված աշխատանքի արդյունքները Հայաստանի փոխ-չեմպիոնների առկայությամբ առավել քան գոհացուցիչ են նաև Մարտունու մարզադպրոցի տնօրինության համար։ Ես շնորհավորում եմ երեխեքին, ասեմ, որ միջազգային մրցաշարերը վերջի տարիները մեծ ազդեցություն են թողել մեր երեխեքի սպորտային վարպետության բարձրացման վրա։ Արդեն այս տարի Հայաստանում ունեցել ենք 4 մրցանակակիրներ մարզադպրոցից, դա մեծ արդյունք է, կաշխատենք հետագայում առաջի տեղեր ունենանք, արծաթե բրոնզե մեդալները վերացնենք ոսկե մեդալների։ Ներկայումս Մարտունու մարզադպրոցի բռնցքամարտի ընտրանին նախապատրաստվում է յուրովի նշելու Հայաստանի անկախության տոնը, հայրենի եզերքում կազմակերպելով հերթական միջազգային ստուգատեսը։ Նախապատրաստում ենք սեպտեմբեր ամսին արդեն ավանդույթ դարձած միջազգային մրցաշարին, որը նվիրված է Հայաստանի Հանրապետության անկախության օրվանը, և այս տարի որոշել ենք ավելի մեծ շուկով նշենք այդ մեր Հայաստանի տոնը, հրավիրելով տարբեր երկրներից բռնցքամարտիկներ և թիմեր։ Հաջողություն մաղթենք հաղթական վերելքի ճամփան բռնած մարզիկներին և սպասենք նոր հաղթանակների։